Երկիր մեդիան ներկայացնում է Այս ժողովրդի պատմությունը, ինչպես գիտենք, հին է ու հարուստ, անցած ճանապարհը երկար, ապրած վիշտը խորը, խաղաղությունը քիչ, կորուստները շատ, բայց հույսը մեծ և անունը բարձր։ Հայոց պատմությունը մեր գենետիկ հիշողության մեջ լինելուց բացի, նաև մեր աչքի առաջ է, եթե գնանք ու շրջենք Հայաստանի պատմության թանգարանում։ 99 տարեկան այս թանգարանում ցուցադրվում է մեր երկրի ու նախնիների պատմությունը, Քարի դարից մինչև 21-րդ դար։ Ինչպես է ստեղծվել Հայաստանի պատմության թանգարանը։ Ինչեր են պահպանվել և ցուցադրվում հին շրջանի դեմքերից ու դեպքերից։ Եկեք լսելուց բացի փորձենք նաև տեսնել հայոց պատմությունը։ Հազարամյակների պատմությունը ցուցադրող այս թանգարանը շուտով կդառնա 100 տարեկան։ Հայաստանի պատմության թանգարանը ստեղծվել է առաջին հանրապետության խորհրդարանի ընդունած օրենքով 1919 թվականին։ Երևանի կենտրոնում գտնվող այս թանգարանի դռները այցելուների առաջ բաց են 1921 թվականից մինչև օրս։ Սկզբում կոչվել է ազգագրական մարդաբանական թանգարան, այնուհետև Հայաստանի պետական կենտրոնական թանգարան, որոշ ժամանակ անց էլ նոր անուն է ստացել՝ Կուլտուր պատմական թանգարան։ Մի քանի անվանափոխություններից հետո 2003 թվականից մինչև օրս կոչվում է Հայաստանի պատմության թանգարան։ Հանրապետության միակ թանգարանն է, որտեղ ներկայացվում է հայ մշակույթի և հայոց պատմության ամբողջական պատկերը, նախապատմական ժամանակներից մինչև մեր օրերը։ Հայաստանի պատմության թանգարանում պահպանվում է շուրջ 400 000 առարկայից բաղկացած ազգային հավաքածու, որը ներկայացված է 4 բաժիններով. Հնագիտություն 35%, ազգագրություն 8%, դրամագիտություն 45%, վավերագրեր 12%։ Պատմության թանգարանի ֆոնդի ձևավորման համար հիմք են ծառայել Կովկասի Հայոց ազգագրական ընկերության, Նոր Նախիջևանի հայկական հանությունների թանգարանների, ԱՆԻ-ի հնադարանի, Վաղարշապատի Մատենադարանի հավաքածումները, ավելի քան 15,000 առարկա։ Թանգարանի հավաքածուն համալրվում է նվիրատվություններով, գնումներով և Հայաստանի հնավայրերից հայտնաբերված գտածոներով։ Ի դեպ, Հայաստանի պատմության թանգարանի հիման վրա ժամանակի ընթացքում ստեղծվել են առանձին թանգարաններ, ինչպես օրինակ ազգագրության պետական թանգարանը, ազգային պատկերասրահը, Երևանի պատմության թանգարանը, Եղիշե Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանը։ Այսօր ավելի շատ շեշտադրվում է ազգային գիտակցության զարթոնքի, մեր ինքնության ճանաչման, մեր դերը համաշխարհային մշակույթում այդ գործոնների վրա, դրանով իհարկե զգալիորեն տարբերվում է այսօրվա աշխարհայացքը, թանգարանային կոնցեպտը տարբերվում է խորհրդային շրջանից։ Հայաստանի պատմության թանգարանում կազմակերպվում են մշտական, ժամանակավոր և շրջիկ ցուցահանդեսներ։ Ահա օրինակ, մեր նկարահանման ընթացքում թանգարանային առարկաներից մի քանիսը վերադարձել էին արտասահմանյան ցուցահանդեսից ու նորից տեղադրվում էին իրենց մշտական ցուցափեղկում։
Թանգարանի սրահների հերթականությունը եւ ցուցանմուշների հաջորդականությունը կազմակերպված է այնպես, որ այցելուն իր քայլերը սկսի հին քարիդարի գործիքների մոտից եւ ավարտի Հայաստանի պետական շքանշանների ու մեդալների մոտ, անցնելով 100 հազարավոր տարիների միջով։ Հայաստանի պատմության թանգարանն ունի մեծ ու փոքր 31 ցուցասրահ։ Կա 23 մշտական թեմաներով ցուցադրություն։ Մշտական ցուցադրությունների համար հատկացված է 29 սրահ։ Ժամանակավոր ցուցահանդեսների համար 2 սրահ։ Հնագիտական հավաքածուի ցուցադրության մեջ զգալի տոկոս էին նկատում արդեն հետխորհրդային շրջանում պեղումների ընթացքում կատարված հայտնագործությունները, որոնք տրամադրվել են թանգարանին մշտական ցուցադրության համար։ Այնինչ որ մենք ցուցադրում ենք այսօր, դրա մեջ զգալի մաս են կազմում հատկապես վերջին տարիների գտածոները։ Պատմության թանգարանում ցուցադրվող իրերը մեզ պատկերացում են տալիս անցյալի մասին, իսկ ներկայում այդ իրերին կյանք են տալիս թանգարանային առարկաների վերականգնման բաժնի մասնագետները։ Այն բոլոր առարկաները, որոնք տեսնում ենք ու դեռ կտեսնենք, մինչև ցուցափեղ կասնելը հատուկ խնամքի ճանապարհ են անցնում, որպեսի երկար կյանք ունենան։ Վերականգնման բաժնում կատարվում է թանգարանային նմուշների վերականգնում, ամրակայում, պրոֆիլակտիկ մաքրում և կոսմետիկ մշակում, մի խոսքով այն ամենը, ինչ պահանջվում է կորստից փրկելու համար։ Թանգարանային առարկաների վերականգնման և ամրակայման բաժինը ստեղծվել է 1945 թվականին։ Լաբորատոր սենյակներում վերականգնվում են հնագիտական ազգագրական նոր շրջանի իրեր, մետաղի առարկաներ, խեցեղեն, գործվածքներ։ Բոլոր ժամանակաշրջանները, տարածաշրջանները և նյութերն ընդգրկող առարկաների վերականգնումն այսօր գրեթե բոլոր կատարվում է վերականգնման բաժնում։ Վերականգնումը ամբողջ աշխարհում շատ արագ է զարգանում, տարբեր մեթոդներ, տարբեր տեխնոլոգիական նորամուծություններ որ կատարվում են, և փորձում ենք, որ Հայաստանում էլ, մեր թանգարանում էլ այդ նորամուծություններից ետ չմնանք։ Թանգարանային առարկաների վերականգնման և ամրակայման բաժինն ունի 2 լաբորատոր սենյակ։ Աշխատանքներում ներգրավված է 7 վերականգնող կոնսերվատոր։ Պատմության թանգարանի այս բաժնում են հաճախ վերականգնվում նաև այլ թանգարաններից բերված առարկաներ։ Հիմա օրինակ ամրակայվում է Ուրարտական շրջանի այս արծաթե գավաթը, որն ավելի քան 2500 տարեկան է։ Հայտնաբերվել է Լոռի Բերդի պեղումներից։ Ընդհանուր առմամբ լավ է պահպանված, բայց ունի որոշակի դեֆորմացիա և փոքր ճեղքվածքներ։ Այս բրոնզե խմբականդակը նույնպես հայտնաբերվել է Լոռի Բերդի պեղումներից։ Տարիքով ավելի հին է, շուրջ 3500 տարեկան, որսի հետապնդման տեսարան ներկայացնող մանրաքանդակ է։ Մասնագետը փորձում է ամրակայել և վերականգնել արտաքին տեսքը։ Սիսյանի իշխանական դամբարանից հայտնաբերված այս գտածոն ենթադրվում է, որ կամ գավազանի, կամ էլ դաշույնի գլխակալ է։ Զարդարված է վիշապոցերի բարձրաքանդակներով։ Տարիքը թվագրվում է Քրիստոսից առաջ 2-րդ դար։ Հիմա վիճակի զննման փուլ է անցնում և ենթարկվում պրոֆիլակտիկ մաքրման։ Առարկաների հետ աշխատելիս որևէ նոր բան բացահայտել այդ առարկայի մասին բոլորիս ոգևորող, հիմնականում դա իհարկե հնագիտական առարկաների հետ է տեղի ունենում, դրանք հիմնականում որևէ նստվածքի կամ կոռոզիան որևէ շերտի տակից բացվում են իրերը, նոր փորագրություն, նոր ինչ-որ պատկերազարդում, այդ ամենը շատ տպավորիչ է իրականում։ Թանգարանի հավաքածուից ամեն տարի ավելի քան 1000 առարկա է ուղարկվում վերականգնման բաժին։ Մոտավորապես 20%-ը վերականգնվում է ամբողջությամբ, իսկ մնացած մասը ենթարկվում է ամրակայման, պրոֆիլակտիկ մաքրման, կոսմետիկ նախացուցադրական մշակման։ Մասնավորապես 2017 թվականին դրանցից մոտ 400-ը եղել է հնագիտական, իսկ 600-ը ազգագրական հավաքածուներից։
միջնադարյան այս գոտին հայտնաբերվել է Դվինում։ Արծաթից է։ Մետաղյա դետալները ամրացված են եղել գործվածքի կամ կաշվի կտորի վրա, որը չի պահպանվել։ Հիմա հեռացվում է կոռոզիան, ուղղվում են դեֆորմացված մասերը, լրացվում պակասող հատվածները։ Մյուս լաբորատոր սենյակում ընթանում են գործվածքների վերականգնողական աշխատանքները։ Օրինակ 19-րդ դարի վերջին պատրաստված այս խուրջինը ժամանակին իր տիրոջ կողմից տնային պայմաններում ենթարկվել է վերանորոգման, մաշված հատվածները կարկատվել են։ Հիմա արդեն ենթարկվում է մասնագիտական, թանգարանային վերականգնման։ Իսկ ահա այս մեկը փայտե հիմքով թաղիք է գլխարկել, զարդարված տարբեր մեծության ռուսական արծաթյա մետաղադրամներով, հասարակ ուլունքներով և կողքից կախվող փնջով։ Կոչվել է քոֆի, պատրաստվել Կարսում ավելի քան 100 տարի առաջ։ Կարծես հնագիտական առարկա է, որը ցուցադրվում է ցուցասրահներում, իրեն դիպչել չի կարելի, իր հետ որևէ կոնտակտ ցանկացած այլ մարդ իրավունք չունի ունենալ, իսկ դու պահում ես ձեռքերիդ մեջ, ու այդ ամենը իրականում ինչ-որ ոգեղեն բան է ստեղծում, չգիտեմ, առարկայի ու վերականգնողի միջև։ Պատմության թանգարանի երրորդ հարկում մենք մեզ զգացինք ինչպես քարի դարում, որը համարվում է մարդկության զարգացման ամենավաղ շրջանը, երբ մարդն օգտագործում էր միայն քարե գործիքներ, զբաղվում որսորդությամբ, հավաքչությամբ, իսկ հողագործությունն ու անասնապահությունը նրան դեռ հայտնի չէր։ Տեսնում ենք Արեգունի բլուր, Սատանի դար և այլ հնավայրերից պեղված նախամարդու գործիքներ, ձեռքի հատիչներ, որոնք 200-300 հազար տարեկան են։ Ժամանակի ընթացքում գործիքների տեսականին հարստացել է։ Նոր քարի դարում արդեն պատրաստվել են ահա այսպիսի կացիններ, դանակաձև շեղբեր, սրիչներ, հեսանակարեր, որոնք մոտ 8000 տարեկան են։ Քարի դարի վերջում սկսել է օգտագործվել կավը։ Այս կավե կարասում հազարավոր տարիներ առաջ մարդիկ հացահատիկ են պահել։ Ասեմ, որ թանգարանը նաև դրանով շատ հետաքրքիր է, նրա ծրագրերը, որ մենք միշտ գանկում ենք կարևոր պատմական դեպքերի, իրադարձությունների, հոբելյաններին, հասարակական պետական գործիչների եւ այլն, եւ ունենք հաճախ ենք սրահներում նաև կազմակերպում դասախոսություններ։ Վայոց ձորի թռչունների քարանձավ կոչվող տեղանքի հնագիտական պեղումների ժամանակ հայտնաբերվել է այս կաշվե ոտնամանը, որը համարվում է աշխարի ամենահին կոշիկը։ Պատրաստված է կովի կաշվից, մոտ 5500 տարեկան է։ Հայտնի չէ սակայն, տղամարդու թե կնոջ կոշիկ է։ Քարի դարից հասնելով վաղ բրոնզե դար, տեսնում ենք 5-6000 տարի առաջ օգտագործված մարտական կացիններ, տեգիծայրեր, մետասլակներ։ Իսկ սա կավից պատրաստված տիսական օջախ է, հայտնաբերված շենգավիթի պեղումներից։ Օջախի մեջ մարդիկ կրակ են վառել և հին աստվածների համար կատարել կենդանիների զոհաբերություններ, պտուղների նվիրաբերություններ։ Օջախի վրա դրվել են ահա այսպիսի հմայաթասեր, որոնց մեջ լցվել է սրբազան խմիչքը։ Ենթադրվում է, որ դա եղել է գինին, մեղրաջուրը կամ տարբեր ծաղիկների թուրմեր։ Նկատեցինք, որ հմայաթասի մեջ պատկերված են տիեզերական խորհրդանշաններ, կերխաչ կամ սվաստիկա, շրջանակ, եռանկյունի։ Առաջին հայացքից սա կարող է կարգ հիշեցնել, տեղից տեղ գնալու կամ ուղակի զբոսնելու համար, բայց ոչ, սա այն ժամանակների դագաղն էր, մոտ 3500 տարեկան, սրանով ուղարկավորել են ցեղապետներին կամ բարձր դասի մարդկանց։ Ամբողջությամբ փայտից է, պեղված Լճաշենի դամբարանադաշտից։ Մենք իհարկե ցավոք սրտի շրջելուց չեն կարողանում ամեն ինչի վրա կանգ առնել, բայց յուրաքանչյուր առարկայի շուրջ կարելի է ժամերով խոսել, ցույց տալով նրա բացառիկ աշխատանքը, բացառիկ ոճավորումը, բացառիկ զարդանախշային լուծումը, ինձ համար իհարկե բրոնզե դարյան մշակույթ է։
Դա իմ նախասիրությունն է, իմ նախապատվությունն է։ Միգուցե ուրիշի համար այս շքեղ տարածները լինեն, բայց ինձ համար բրոնզի դարյան մշակույթը։ Թանգարանի մուտքի տոմս 2000 դրամ։ Կենսաթոշակառուների, փախստականների համար 1000 դրամ։ Ուսանողների համար 500 դրամ։ Աշակերտների համար 300 դրամ։ Էքսկուրսիա եւ բացատրություն օտար լեզուներով 5000 դրամ։ Էքսկուրսիա եւ բացատրություն հայերենով 3000 դրամ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար Թանգարանի մուտքն անվճար է յուրաքանչյուր ամսվա վերջին շաբաթ օրը, ինչպես նաև օրենքով սահմանված մի շարք այլ դեպքերում։ Բրոնզե դարից եկանք հասանք Երկաթի դար։ Մարդկության պատմության մի ժամանակաշրջան, որը բնորոշվում է Երկաթի մշակմամբ, երկաթե գործիքների, զենքերի ու զարդերի օգտագործմամբ։ Հայկական լեռնաշխարհում երկաթի մշակույթը առավելապես զարգացել է ուրարտական ժամանակաշրջանում։ Վաղ երկաթի դարում են պատրաստվել արեգակնային համակարգի այս մոդելները, որոնք ունեն ավելի քան 3000 տարվա հնություն։ Սրանցից գլխավորը ահա սա. 2003 թվականին ընտրվել է Պատմության թանգարանի խորհրդանիշ։ Երկրակենտրոն համակարգի այսպիսի դասավորություն հանդիպում է նաև հայկական միջնադարյան ձեռագրերում։ Վաղ երկաթի դարի գտածոններ են Լճաշենից, Դվինից եւ Օշականից հայտնաբերված այս ֆալոսները՝ տուֆից, բազալտից կամ կրաքարից։ Հին աշխարհում եւ Հայաստանում ֆալոսի պաշտամունքը կապված էր բնության մահվան ու զարթոնքի, պտղաբերության, արարիչ ուժերի հետ։ Պատմության թանգարանի սրահներից մեկը նվիրված է հին արևելքի հզոր պետություններից մեկին՝ Ուրարտուին կամ Վանի թագավորությանը։ Տեսնում ենք Երևան դարձած Էրեբունիի հիմնադրման մասին պատմող Արգիշտի արքայի սեպագիր արձանագրությունը։ Շրջելով ուրարտական ցուցասրահում կնկատենք գինու այս խոշոր կարասները։ Ամենամեծը ունի 1200 լիտր տարողություն։ Իսկ շուրջ 1000 լիտր տարողությամբ այս կացան ուրարտական մետաղագործության տպավորիչ նմուշներից է, իր չափսերով ու կատարման վարպետությամբ։ Վահաններն ու սաղավարտները օգտագործվել են ծիսական արարողությունների ժամանակ։ Սաղավարտի վրա Արգիշտի թագավորի արձանագրությունն է։ Վահանները ամրացվել են տաճարների պատերին, պարիսպներին և խորհրդանշել Ուրարտուի պաշտպանվածությունը։ Վանի թագավորության բնակիչները իրենց երկիրն անվանում էին Բիայնիլի, երբեմն նաև Նաերի։ Ասորեստանյան արձանագրություններում հայտնի է Ուրարտու անունով, իսկ Աստվածաշնչում հիշատակվում է որպես Արարատյան թագավորություն։ Ներկայացված նմուշներից երևում է, որ Ուրարտուն ունեցել է հին արևելյան բարձր քաղաքակրթություն՝ իր պետական կառուցվածքով, կրոնատիսական համակարգով, արհեստներով ու արվեստով։ Ուրարտական մշակույթի վառ օրինակներից են թագավորական բրոնզե գահի բեկորները, որոնց մի մասը գտնվում է Բրիտանական թանգարանում, մյուս մասը Էրմիտաժում։ Ուրարտական պետականության անկումից հետո նույն այդ տարածքներում կազմավորվեց Երևանդունիների Հայկազյան թագավորությունը։ Երևանդունիների Հայկազյան թագավորություն Քրիստոսից առաջ 6-ից 2-րդ դարեր։ Երևանդունիները ստեղծել են առաջին համահայկական պետությունը։ Արքայատոհմը կոչվում է հիմնադիր արքա Երևան Սակավակյացի անունով։ Ցավոք, Երևանդունիների թագավորության ժամանակաշրջանի մասին պատմող նյութական արժեքները շատ քիչ են։ Դրանք ընդամենը մի քանիսն են. սափորներ, պեղված կարմիր բլուրից, արծաթի այս թասը, որը թանկարժեք սպասքի մաս է կազմել, և այս կրծքազարդը։ Երևանդունի արքայատան, այդ թվում ծոպ Կոմագենեի արքայաճյուղի ներկայացուցիչները հատել են դրամներ իրենց պատկերներով։ Որպես ծրագրերի բաղադրիչ մաս, թանգարանը համագործակցում է նաև
եւ բուհերի եւ դպրոցների կրթական այլ հաստատությունների հետ եւ հաճախ անցնելով թեման նրանք կոնկրետ այդ հաստատությունները բերում են երեխաներին երկներին ուսանողներին բերում են եւ համապատասխան սրահում անցկացնում դաս տվյալ թեմայի վերաբերյալ եւ կարծում եմ որ արդեն այդ աշակերտը կամ ուսանողը երբեք չի մոռանա պատմության այդ համապատասխան ժամանակահատվածը Ալեքսանդր Մակեդոնացու հաղթական արշավանքներից հետո առաջավոր Ասիայում սկսվեց նոր ժամանակաշրջան, որը գիտնականներն անվանեցին հելենիզմի կամ հունականության դարաշրջան։ Արևելքի երկրներում սկսում է լայնորեն տարածվել հունարենը եւ հունական մշակույթը։ Հայաստանը նույնպես ենթարկվել է հելենիզմի ազդեցությանը։ Հելենիզմի դարաշրջանը Հայաստանում տևեց գրեթե 6 դար։ Այդ ժամանակաշրջանից մեզ հասած նմուշներից են Աֆրոդիտեի անգլուխ մարմարե արձանիկը։ Տաճարի քանդակազարդ բեկորները, ջրաղացի քարը։ Այդ ժամանակի շինություններից ցավոք պահպանվել է միայն Գառնիի տաճարը, որի մակետը ցուցադրվում է թանգարանում։ Հայ նշանավոր ճարտարապետ Թորոս Թորամանյանը Գառնիի հեթանոսական տաճարը բնութագրում էր որպես Գեղարվեստի թագուհի։ Հայաստանի պատմության թանգարանն ունի 99 աշխատակից։ Զբաղեցնում է շուրջ 6000 քառակուսի մետր տարածք, որի մասնավորապես կեսը բաժին է ընկնում ցուցասրահներին։ Երևանդունիներին հաջորդած Արտաշեսյանների թագավորության օրոք մեծ հայքը դարձավ հելենիստական խոշոր տերություն։ Արքայատոհմի հիմնադիր Արտաշես առաջինը մեծ հայքը բաժանեց 15 նահանգների եւ 120 գավառների։ Դրանց միջև ահա այսպիսի հողաբաժան սահմանակարեր տեղադրեց։ Արամեերեն արձանագրություն ունեցող այս սահմանակարերից 10-ը հայտնաբերվել են Սևանի ավազանից, Սիսյանից, Թեղուտից եւ այլ տեղերից։ Պիտի ասել, որ Արտաշեսյանների ժամանակաշրջանից մեր օրեր են հասել սակավաթիվ իրեր, զարթեղեն, կնոջ արձանիկ, լազուրիտե ափսե։ Հայկական թագավորություններից առաջինը, որն ունեցել է դրոշ, զինանշան, իսկ արքաները հատել են դրամ, եղել են Արտաշեսյանները։ Դրամների միջոցով է պահպանվել Արտաշեսյան թագավորների պաշտոնական դիմանկարները։ Արտաշեսյան դինաստիայի ամենահզոր թագավորը եղել է Տիգրան Մեծը։ Ահա սա նրա պատկերով արծաթե մետաղադրամ է, արքայից արքա գրությամբ։ Տիգրան Մեծի օրոք հատվել են արծաթե եւ պղնձե մետաղադրամներ Արտաշատի ու Տիգրանակերտի դրամահատարաններում, ինչպես նաեւ Սիրիայի քաղաքներում՝ Անտիոքում, Դամասկոսում։ Դրամներ են հատվել նաեւ Տիգրան Մեծից հետո։ Արտաշեսյան վերջին թագավոր Տիգրան 4-ի ժամանակ հատված դրամի վրա կա նաև Էրատո թագուհու պատկերը։ Արտաշեսյաններից հետո հայ ազգային դրամների թողարկումը մի քանի դար դադարեց։ Մեծ հայկում Արտաշեսյանների թագավորությունը տևել է շուրջ 2 դար։ Նրանց հաջորդած Արշակունյաց արքայատոհմն իր թագավորությունը կարողացավ պահպանել շուրջ 4 դար։ Արշակունիների տիրապետությունը հայ ժողովրդի կյանքում նշանավորվեց երկու բախտորոշ իրադարձությունով՝ քրիստոնեության ընդունումով եւ գրերի գյուտով։ Արշակունի թագավորներին առնչվող գտածոներ ցավոք չկան թանգարանի հավաքածուի մեջ։ Պահպանվել է միայն Տրթադ երկրորդ թագավորի հունարեն արձանագրությունը այս քարի վրա, որով տեղեկացվում է, թե Տրթադ թագավորը Նիկ քաղաքը նվիրաբերում է գնթունիներին։ Բավական հարուստ ցուցադրություն ունի քրիստոնեական կրոնին ու մշակույթին առնչվող ցուցասրահը, կան 4-ից 9-րդ դարերի հայկական քրիստոնեական արվեստի եզակի նմուշներ, որմնաքանդակներ, հուշակոթողներ, թևավոր խաչեր, իսկ այս մեկը հին ջուղայի հայկական գերեզմանատնից բերված խաչքար է, որը փաստորեն փրկվել է ադրբեջանցիների վանդալիզմից։ Իսկ այս քարանիստ գոթողները տեղադրվել են եկեղեցիների վանքերի բակերում, որոնց շուրջ հավատացյալները ծիսական պտույտներ են կատարել։ Դրանք աչքի են ընկնում խաչելության եւ աստվածամոր պատկերագրությունով, ինչն արդեն այդ ժամանակների համար բացառիկ երևույթ էր։ Սա այն վանքի դուռն է, որը հիշարժան տեղ ունի հայդուկային կռիվների շարքում։
արևմտահայության մարտական ոգին բարձրացնելու նպատակով 1901 թվականին Անդրանիկն ու Գևորգ Չաուշը մի քանի տասնյակ հայդուկներով իջնում են Սասունից եւ ամրանում Մշոսուրբ Առաքելոց վանքում։ Այդ բացահայտ մարտահրավերով նրանք փորձում էին սուլթանին հասկացնել, որ պայքարը շարունակվում է։ Իդեպ Գևորգ իր Չաուշ մականունը ստացել է հենց այս կռվի ժամանակ։ Թուրքական զորքերը չնայած թվային մեծ գերակշռության չկարողացան գրավել վանքը։ 20-օրյա հերոսական մարտերից հետո, քանի որ արդեն սպառվում էր զինամթերքը, Անդրանիկն ու իր զինակիցները ձմեռային մի ձյունածածկ գիշեր, քողարկվելով սպիտակ սավաններով, ճեղքում են պաշարման օղակը և բարձրանում լեռներ։ Մշո Առաքելոց վանքի կռիվը աննախադեպ էր հայդուկային մարտավարությունում։ Նախկինում հայդուկների մղած կռիվները զուտ պաշտպանական էին, որպես կանոն նախահարցակ կողմը միշտ լինում էին թուրքերը, իսկ այս դեպքում առաջին անգամ նախահարցակ եղան հայերը։ Մեր մշակութային ժառանգությունը բավական հարուստ է ընդգրկուն, այդ ամեն ինչը պահելու պատասխանատվությունը այսօր մեզ վրա է ու դա պետք է կարողանանք փորձենք անել բարձր մակարդակի։ Արշակունիների անկումից 4 դար հետո Բակրատունիների նախարարական տոհմը կարողացավ վերականգնել հայոց թագավորությունը եւ դառնալ արքայա տոհմ։ 10-րդ դարում նրանք արդեն կրում էին շահանշահ հայոց եւ վրաց դիտղոսը։ Պատմության թանգարանում տեղ է գտել Գագիկ թագավորի կառուցած 11-րդ դարի եկեղեցու ջահը։ Անվանի հնագետ ու հայագետ Նիկողայոս Մառը այս ջահը դասում է թագ ջահերի խմբին։ 10-րդ դարի կեսերին Բագրատունիների մայրաքաղաքը Կարսից տեղափոխվում է Անի, կամ ինչպես հայտնի է, հազար ու մի եկեղեցիների քաղաք։ Բագրատունյա ժամանակաշրջանին են վերագրվում Անիից բերված փորագրազարդ փայտե գրակալները, բրոնզե բուրվարները, ինչպես նաև աղջիկ երեխայի այս մետաքսյա վերնազգեստը, ոսկե թել ասեղնագործությամբ։ Մեջքին ունի վարդագույն քուղ, որը արևելագետ Հովսեփ Օրբելու կարծիքով հուսության խորհրդանիշ էր։ Այս ամենը Անիից արևելյան Հայաստան է բերվել հնագետների ջանքերով առաջին աշխարհամարտի տարիներին։ Անին միջնադարյան Հայաստանի ամենանշանավոր քաղաքն էր։ Արևելքի մարգարիտ կոչված երբեմնի շեն ու ծաղկուն Անից այսօր մնացել են ավերակները։ Քաղաքը գրավեցին ու ավերեցին մոնղոլները 13-րդ դարում։ Քանի որ մինչև 1960-ական թվականները թուրքական իշխանությունները արգելում էին մուտք գործել Անիի տարածք, պատմության թանգարանում ստեղծվել է այս մակետը Անիի վիճակի մասին այցելուներին պատկերացում տալու համար։ Մակետը ստեղծվել է 1950-ականներին և այսօր էլ գրեթե նույնությամբ արտացոլում է Անիի ներկայիս վիճակը։ Անին արտաքին աշխարհի հետ կապված է եղել Ախուրյան գետի վրա կառուցված 5 քարաշեն կամուրջներով, որոնք ունեցել են ավելի քան 30 մետր երկարություն։ Քաղաքն ունեցել է 40 դուռ։ Հանկարծ ինչ-որ մի բացառիկ բան են հայտնաբերում հնագետները, մեր համար դա իսկապես տոն է, երբ որ մենք մասնագետներս հասկանում ենք դրանց արժեքը։ Միջնադարյան նշանավոր քաղաքներ Դվինում և Անիում պատրաստված այս խեցեղենը ցույց է տալիս այդ ժամանակվա հայկական քանդակագործության, մանրանկարչության զարգացած մակարդակը։ Տեսնում ենք հայկական խեցեգործության և ապակեգործության բարձրարժեք նմուշներ, աղճապակե անոթներ, գոտեզարդ կարասներ, պնակներ, սկուտեղներ, տարբեր պատկերներով ու զարդաձևերով։ Հայրենի հողի վրա կորցնելով պետականությունը, հայերը մոտ 1.5 դար հետո պետություն են ստեղծում հեռավոր Կիլիկիայում։ Կիլիկիան Հայաստանը ունեցել է զարգացման 2 փուլ՝ իշխանապետություն և թագավորություն։ Ցավոք, հայկական Կիլիկիայի նյութական արժեքներից քիչ բան է պահպանվել։ Ուշագրավ է Փղոսկրիա բռնակով այս դաշույնը, որը վերագրվում է Լևոն 5-րդ թագավորին։ Կիլիկյան թագավորները հատել են ոսկե, պղնձե և արծաթե դրամներ։ Բացառությամբ մի քանի լատինագիր և արաբագիր դրամների, Կիլիկյան թագավորների բոլոր դրամներն ունեցել են հայերեն գրություն, երկաթագիր տառերով։ Թանգարանում ցուցադրվում են նաև այն երկրների դրամները, որոնց հետ Կիլիկյան ունեցել է քաղաքական և առևտրային հարաբերություններ։ Դրանցից են Խաչակիր պետությունները, Տրիպոլիի կոմսությունը, Անտիոքի դքսությունը, Երուսաղեմի թագավորությունը։ Կան շատ քաղաքներ, ասեմ, որ իրենց շատ
ճանաչում է եւ շատ մանրամասներ եւ կարող են մեկ իրի մոտ կանգնել իրենք մի կես ժամ 40 րոպե հարցեր տալ եւ չհագինալ, այսինքն զգում ես որ այդ մարդը ամբողջովին ապրում է դրանով իր ժողովրդի պատմությամբ եւ տարբեր երկրներից ասեմ ունենք այցելուներ որոնք իր բոլորն էլ ասենք հետաքրությամբ եւ իրոք կարծում եմ որ այնքան հետաքրքիր է մեր ցուցադրությունը եւ այնքան եւ ժամանակակից նաեւ որ հետաքրքրում է թե փոքրին թե մեծին Հայաստանում առաջին տպարանը հիմնվել է 1771 թվականին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում Նախաձեռնողը Սիմեոն Երևանցի կաթողիկոսն էր իսկ հովանավորողը հնդկահայ բարերար Գրիգոր Խոջաջանյանը Տպարանի հիմնադրման մասին պատմող քարե արձանագրությունն է Սա էլ Սիմեոն Երևանցի կաթողիկոսի գահն է Այս մեկն էլ Թիֆլիսի հայտնի Ներսիսյան դպրոցը հիմնած Ներսես Աշտարակեցի կաթողիկոսի թանաքամանն է Այն կաթողիկոսի, որի ջանքերով էին ստեղծվում հայ կամավորական զորաջոկատները, նա անձամբ է մասնակցել մի քանի ռազմական գործողությունների։ 19-րդ դարի կամավորական զորաջոկատները այսպիսի հանդերձանք ու մարտական դրոշներ են ունեցել։ Իդեպ, այս դրոշակների հիման վրա է հետագայում մշակվել Հայաստանի առաջին հանրապետության զինանշանը։ 19-րդ դարի կայծքարի հրացաններ, ատրճանակներ, Պողպատից պատրաստված լայնաշեղբ ու երկար այս թրերը հայ վարպետների գործերն են հայերեն գրություններով։ 1829 թվականին ռուսական բանակը հայերի աջակցությամբ պաշարում Էրզրումը։ Մեկ օր անց թուրքերը հանձնում են Էրզրում քաղաքի բանալին, որն էլ հիմա տեսնում եք։ Պետք է ասել, որ ի վերջո մեր օրենքը գործում է, որ գանձի հայտնաբերման դեպքում կամ նման իրեր հայտնաբերելու դեպքում հողից եթե հայտնաբերվում է դա գնահատվում է եւ արժեքի 50%-ը քաղաքացին ստանում է շատ հաճախ նրանք թաքցնում են գերադասում են շուկայի հետ գործ ունենալ բայց հնարավորության դեպքում թանգարանը հատկապես հնագիտական բացառիկ գտածոները ազգագրական բացառիկ գտածոները փորձում է ամենքերբ ձեռք բերել։ Սա Երևանի հին շուկայի Ղանթարի մակետն է, որը տեղակայված է եղել նախկին Կիրովի այգու տարածքում։ Իսկ սա Թայրովի Երևանի կոնյակի գործարանի թողարկած առաջին շշալցված կոնյակն է պիտակով։ Այս ընթարցակ սրահում ներկայացված է հայ ժողովրդի տարազային քարտեզը եւ հայկական ավանդական տարազը պատմազգագրական բոլոր խմբերով Վան, Վասպուրական, Սյունիք, Արցախ եւ այլն Հայկական տարազի ասեղնակար զարդանախշերը գունային լուծումներով եւ կատարման վարպետությամբ առնչվում են միջնադարի հայկական քանդակագործության, մանրանկարչության եւ գորգագործության հետ Օրինակ այս մեկը բանաստեղծ Սիամանթոյի մոր հարսանեկան հագուստն է 90-ականների այդ դժվար շրջանը նաև անդրադարձավ թանգարանի վրա անվնաս հաղթահարեցինք այն իմաստ, որ կարծում եմ որևէ նյութ չտուժեց շատ։ Զեյթունի լեռնագավառը հայտնի է Օսմանյան իշխանության դեմ իր ապստամբություններով ու հերոսամարտերով։ Սա զեյթունցի հայդուկի հագուստ է, որը կրել է ապստամբության ժամանակ։ Օգտագործվել են այսպիսի հրացաններ, դաշույններ, վառոդաման։ Հայոց ցեղասպանությանը նվիրված ցուցասրահում կարող ենք տեսնել հայտնի ֆիդայապետների անձնական իրեր։ Մախլուտոյի Սմբատ Բորոյանի ատրճանակն է, հերադիտակը եւ ռուսական բանակից ստացած ոսկե խաչը։ Անդրանիկը հրաժեշտի ժամանակ իր զինակիցներին ասել էր. «Ձեզ բոլորիդ հոգուս չափ սիրեցի, բայց իմ ամենասիրելի խաչը եղավ Զորավար Մախլուտոն»։ Սրանք Սեբաստացի Մուրադի դաշույններն են։ Իր զինակից Կայծակ Առաքելի հետ նա զբաղվել է գերեվարված հայ որբերին գնելով եւ նրանց կյանքը փրկելով։ Նշանաբանը 1 հայ 1 ոսկի։ Հայկական 6-րդ կամավորական գնդի հրամանատար Հայկ Բժշկյանցի թուրը, Սևքարեցի Սաքոյի ատրճանակը, Վանի ինքնապաշտպանության ղեկավարներից Արմենակ Եկանյանի սուրը։ Զորավար Անդրանիկի իրերն են։ Մեկը իր մարտական թուրն է, իսկ մյուսը Եգիպտոսի հայերի նվիրած Ադամանդակուր սուրը։ Որի վրա փորագրված են Անդրանիկի բոլոր հաղթած ճակատամարտերի անունները։ Իսկ այս գոբելենը պատրաստվել է հայկական Գողգոթայի դերձորի ճանապարհին ցեղասպանության զոհերի հակուստների ծվեններից, որոնք հավաքել է Գրիգոր անունով մի մարդ եւ գաղթի ճանապարհին գործել։ Գերմանացի գրող
Արմին Վեգների բնորոշմամբ 1915 թվականին հայերը մեռնում էին աշխարում եղած բոլոր մահերով։ Գիտեք, Սփյուռքից մեծ մասը արևմտահայության սերունդներն են, որ Սփյուռքում ապրում են, դրա համար մեր թանգարանի համար դա բացառիկ նմուշներ են, որ թանգարանը ստանում է, որովհետև մի բան է արևելյան Հայաստանում արշավախմբեր կազմակերպել եւ ինչ-որ բաներ ձեռք բերել, արևմտյան Հայաստանը այսօր բարդ է ինչ-որ ձևով մեզ համար համալրել այդ շրջանի այդ տարածքներին նյութերով, դրա համար այդ տարումով Սփյուռքի նվիրատվությունները մեզ համար բացառիկ նշանակություն ունեն, կարևորություն ունեն։ Հայաստանի պատմության թանգարանը պատրաստվում է Մայիսյան հերոսամարտերի և Հայաստանի առաջին հանրապետության 100-ամյակի հոբելյանական ցուցադրություններին։ Այժմ ցուցադրված են 1918 թվականին Մայիսյան հերոսամարտերում օգտագործված զենքեր, Մաքսիմ տեսակի գնդացիր և այլն։ Այս լուսանկարում մահապարտների 5-րդ գնդի մարտիկներն են Սարդարապատի ճակատամարտից առաջ։ Մայիսյան հերոսամարտեր են կանվանում Սարդարապատի, Բաշապարանի, Ղարաքիլիսայի ճակատամարտերը, որոնք տապալեցին վերջնականապես հայերին բնաջնջելու երիտթուրքական ծրագիրը։ Այդ հաղթանակների շնորհիվ արևելյան Հայաստանի մի մասում վերականգնվեց հայկական պետականությունը։ 1918 թվականի մայիսի 28-ին հռչակվեց Հայաստանի առաջին հանրապետությունը։ Դաշնակցական նշանավոր գործիչ Արամ Մանուկյանը Հայաստանի առաջին հանրապետության հիմնադիրներից էր։ Լինելով ներքին գործերի նախարար, նա տանը անգամ չի ունեցել թեյի շաքար։ Դրա ականատեսը մի քանի անգամ եղել է Չարենցը, ու հարցին, թե ինչու է նման չքավորության մեջ ապրում, Արամը պատասխանել է. «Իշխանավորը չպետք է շռայլության մեջ ապրի, երբ ժողովրդի մեծ մասը դեռ սոված է»։ Պատմում են, որ Արամը հիմնականում հագնում էր հին ու քրքրված հագուստ։ Լինելով պետական պաշտոնյա, նա կարող էր մեկնել արտասահման և բուժվել, բայց չգնաց, մնաց ու իր հազարավոր հայրենակիցների հետ մահացավ բծավոր տիֆից։ Սա այն դեպքն է, երբ պետք է ասել ոչ թե պետական պաշտոնյա, այլ սեփական երկրի ու ժողովրդի նվիրյալ ծառա։ Արամ Մանուկյանի անձնական իրերն են՝ վերնաշապիկ, փողկապ, ակնոց, որոնք թանգարանին նվիրել է նրա դուստրը՝ Սեդա Մանուկյանը։ Առաջին հանրապետության թղթադրամներն ու նամականիշերն են։ Հայաստանի առաջին վարչապետի Հովանես Քաջազնունու գրասեղանն է եւ այն կոստյումը, որը նա կրել է 1919 թվականին Եվրոպայում եւ Միացյալ Նահանգներում, երբ մասնակցում էր Հայաստանին տրամադրվող նյութական օգնության բանակցություններին։ Քաջազնունու 4 որդիներից 3-ը զոհվել են հայրենիքի համար մղված մարտերում։ Ռուբենը սպանվել է գերության մեջ, Արամը զոհվել է Զանգիբասարի կռիվներում, իսկ Աշոտը Ղարաքիլիսայի ճակատամարտում։ Ահա Աշոտի սպայական գլխարկը, ուսադիրը և կոճակները։ Իսկ սա Ղարաքիլիսայի ճակատամարտում վիրավորված Գարեգին Նժդեհի կոստյումն է, որը նա կրել է ռուսական բանտում։ Տեսնում ենք նաև նրա զինվորական պայուսակը և 1920 թվականին Հայաստանի ռազմական նախարարին գրած նրա նամակը։ Ժամանակակիցները իրենց հուշերում պատմել են, որ Ղարաքիլիսայի ճակատամարտից առաջ Դիլիջանի եկեղեցու բակում Նժդեհի ճառը ոգևորել է հուսալքված բազմությանը և առաջնորդել դեպի ռազմաճակատ։ Մի շատ հետաքրքիր դրվագ եմ ուզում պատմել այդ իմաստով։ Ուրեմն հերթական դպրոցը դասարաններ եկել, ցուցադրությունը նայելուց հետո, մի քանի օր հետո բարձրանում եմ ես սրա հսկիչը, ասում է, դիկենսե դա մի երեխա այն օրը, որ եկել էր, 5-րդ օրն է, ամեն օր նույն ժամին դասերը հենց վերջանում են, գալիս է այստեղ ու կանգ է առնում ցուցափեղկի մոտ, որտեղ Նժդեհի ցուցափեղկն ենք ցուցադրում, և այնտեղ ունենք անձնավկայությունից ուրեմն հատվածներ Նժդեհի, ասում է, այս երեխան անգիր էր անում, և վերջին օրը, որ եկել էր, ասել էր, ես ես որ խնդրեմ, ես անգիր ասեմ, դուք ստուգեք, ճիշտ եմ ասում, թե ոչ։ Սա փոքրիկ դրվագ է, բայց ասող է, որովհետև իրոք երևում է, որ այդ սերունդը կրթվում է նաև թանգարանում։ Հայաստանի առաջին հանրապետությունը կարճ կյանք ունեցավ։ 1920 թվականի նոյեմբերի 29-ին կարմիր բանակը մտավ Հայաստան ու երկիրը հռչակեց խորհրդային սոցիալիստական հանրապետություն։ Խորհրդային կարգերը Հայաստանում հաստատվեցին ու մնացին 71 տարի։
Սովետական Հայաստանի առաջին կառավարության առաջին նախագահը Ալեքսանդր Միասնիկյանն էր, որը վաստակեց ժողովրդի սերը եւ բարի անուն թողեց։ Ահա նրա գրասեղանը եւ անձնական որոշ իրեր։ Նա չկա այլևս։ Միասնիկյանի մասին գրել է Ավետիք Իսահակյանը Մարտիրոս Սարյանին։ Ամենալավ հայերից մեկը, ամենախելացի ու ամենաբարի բոլշևիկը։ Նա հայության պաշտպանն էր ներկա դառը ժամանակներում։ Ափսոս, անհուն ափսոս, ինչ կարճ կյանք ունեցավ եւ ինչ մեծ գործ կատարեց։ Մոտ 100 տարի առաջ օգտագործվում էին ահա այսպիսի հեռագրական ապարատներ եւ հեռախոսներ։ Սրանք Սովետական Հայաստանի շքանշաններն են, թղթադրամներն ու նամականիշերը։ Ուշագրավ է, որ դրանցում պատկերված են Արարատը, Անին։ Ակնհայտ է, որ ժողովրդի հոգում ոչ հավատներ կորել, ոչ էլ հույսներ մարել իր կորցրած հայրենիքի հանդեպ։ Պատմության թանգարանի ցուցասրահներից մեկը նվիրված է երկրորդ համաշխարհային պատերազմին։ Այստեղ կտեսնեք լեգենդար Թամանյան դիվիզիայի հրամանատար Նվեր Սաֆարյանի համազգեստը։ Թամանյան դիվիզիան ազգային դիվիզիաներից միակն էր, որ հասավ Բեռլին եւ մասնակցեց քաղաքի ազատագրմանը։ Ցուցադրվում են նաեւ Ծովակա Լիսակովի եւ Մարշալ Բաղրամյանի զինվորական համազգեստները։ Հետ պատերազմյան տարիներին խորհրդային Հայաստանում ծաղկում ապրեց մշակույթը, զարգացավ տնտեսությունը։ Այս երկու բանալիներից մեկը խորհրդանշում է Մեծամորի ատոմակայանի բացումը 1977 թվականին, իսկ մյուսը Երևանի մետրոպոլիտենի բացումը 1980 թվականին։ Զբոսաշրջիկային կազմակերպություններ, որ կազմակերպում են զբոսաշրջիկների այց, անպայման ընդգրկում են պատմության թանգարանը եւ պատմության թանգարանը Մատենադարանի ցեղասպանության թանգարանի հետ միասին ամենահաճախ այցելվող թանգարանն է, որտեղ միայն այստեղ կարող են ամբողջությամբ ծանոթանալ պատմությանը։ Ինչ վերաբերում է մեր քաղաքացիներին, պետք է ասել, որ վերջին շրջանում քաղաքացիների հետաքրքրությունը թանգարանի նկատմամբ ավելի է մեծացել, դա ցույց է տալիս, որ քաղաքացին աստիճանաբար չի ամփոփում իր կենցաղային հոգսերի մեջ եւ փորձում է ինչ-որ չափով դուրս գալ այդ հոգսերից, նաեւ մշակութային օջախներ այցելելով, եւ ուրախալի է, որ մենք շատ հաճախ ունենք այցելություններ, երբ որ ասենք երկուսերում պապիկը, տատիկը թորնիկների հետ այցելում են ծանոթացնելու համար։ Խորհրդային միության փլուզումից հետո Հայաստանը հրճակվեց անկախ հանրապետություն։ Ահա անկախության հրճակագրի բնօրինակը, ընդունված 1990 թվականի օգոստոսի 23-ին։ Իսկ սա այն գրիչն է, որով ստորագրել են հրճակագիրը Հայաստանի Գերագույն խորհրդի նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը եւ քարտուղար Արա Սահակյանը։ Այս շեփորը լուրջ վիճակում գուցե քչերին է ծանոթ, բայց նրա հնչյունները շատերն են լսել հանրահավաքների ժամանակ։ Սա այն շեփորն է, որով Արցախյան շարժման տարիներին ազդարարվում էին հանրահավաքները Ազատության հրապարակում եւ Մատենադարանի բակում։ Այդպիսով շեփորը դարձավ անկախության շարժման խորհրդանիշերից մեկը։ Շեփորահար Աշոտ Միրզոյանը հաղթական պահերին կատարում էր Վիլյամ Սարոյանի «Իմ սիրտը լեռներում է» պիեսի համանուն ֆիլմի երաժշտությունը, իսկ տագնապային պահերին ինչու է աղմկում գետը ֆիլմի երաժշտությունը։ Չնկատել չենք կարող, որ պատմության թանգարանի Արցախյան պատերազմին վերաբերող ցուցանմուշները բավականին քիչ էին ու հիմնականում սահմանափակվում էին լուսանկարներով։ Հուսանք, որ առաջիկայում կհամալրվի ու Արցախի ազատագրման փառավոր հաղթանակին համարժեք փառահեղ ցուցասրահ կունենանք։ Հայաստանի 3-րդ հանրապետության թողարկած հուշադրամներն են նամականիշերը եւ տարբեր սերնդի թղթադրամները։ Անկախ Հայաստանում սահմանվել են պետական պարգևներ եւ պարգևատրման ընթացակարգ։ Պետական պարգևների տեսակներն են Հայաստանի ազգային հերոս բարձրագույն կոչումը, որին մինչև օրս արժանացել է 17 հոգի, Հայաստանի Հանրապետության շքանշաններ, Հայաստանի Հանրապետության մեդալներ։ Այսպիսով, պատմության թանգարանի վերջին 31-րդ ցուցասրահում ավարտվում է Քարիդարից սկսած մեր ճամփորդությունը։ 2016 թվականին Հայաստանի պատմության թանգարան է այցելել 68800 մարդ։ 2017 թվականին այցելուների թիվը կազմել է շուրջ 81100։ Կազմակերպվել է 3450 էքսկուրսիա, որից 2150-ը օտարերկրացի խմբերի համար։ Վերջին մի քանի տարիներին ձևավորվում է մի լավ ավանդույթ, ըստ որի
Զորակոչիկները նախքան զորամաս գնալը զինկոմիսարիատից հետո անպայման այցելում են 3 թանգարան. Ծիծեռնակաբերդ, Մատենադարան և Հայաստանի պատմության թանգարան։ Թանգարանը մի վայր է, որտեղ հավաքվել ու ցուցադրվում են մեր անցյալի վկաները։ Բայց այստեղ միայն արխիվներ ու հավաքածուներ չեն։ Այստեղ ինչ որ իմաստով կան նաև պատմության դասեր։ Մինչև հիմա թե մենք ինչքան ենք դասեր քաղել մեր պատմությունից, երկար բացատրելու կարիք չկա։ Ամեն ինչ շատ պարզ երևում է մեր պետության քարտեզից։ Ճիշտ է, հպարտանում ենք մեր պատմության հին ու հարուստ լինելով, բայց իսկական հպարտությունը կլինի այն, որ մեր պետական սահմանները հասցնենք պատմական սահմաններին։